Mari Gallus, LC. Շնորհակալություն, որ համեցել եք LC 5-ամյակին նվիրված տոնակատարությանը, մեզ մոտ իսկապես տոնը 5 տարի առաջ Ջազվեյում ես ու Ֆելիքսը պատիվ ունեցանք ներկայացնելու առաջին քայլերը կատարող LC նորաձևության տան գեղեցիկ շորերը։ Անցավ 5 տարի, այդ 5 տարում LC-ն աշխատեց մոտավորապես Հայաստանի Հանրապետության շոու բիզնեսի ու ոչ միայն շոու բիզնեսի ներկայացուցիչների հետ։ Այսօր 5 տարվա ամբողջ աշխատանքն է փորձելու LC-ն ձեզ ներկայացնել 3 տարբերակով՝ Հարսանյանց զգեստներ, երեկոյան զգեստներ և տղամարդու զգեստներ։ Բարեկամներ, եկեք ծափարենք LC-ն, իրենք շատ լավ երկու հոգով մեծ բարձունքների հասած մարդիկ են։ Սարգիսը և Լյանը ստեղծեցին այն, ինչից օգտվում է համարյա մեր երկարվեստի 80% երևի, թե ոչ միայն երկարվեստի զգեստներ, որոնք մեր համ կենցաղն են զարդարում, համ զարդարում են բեմական շոու ծրագրերը։ Այսօր նաև 5 տարի հետո որոշել են նաև 3w.lcfashion.com ինտերնետային կայք էջը ներկայացնել ձեզ, եվս մեկ առիթ է ծափահարելու LC-ի նորաձևության տունը։ Մի խոսքով, լինել են շատ հետաքրքիր զգեստներ, դուք արդեն յուրաքանչյուրը ձեզ համար կարող եք մտքում գրանցել, որն է լավը, որը վատը, հետո ակտիվ քվեարկել, քննարկել, դատա պարտել կամ իմը օրինակը նոր է, այս ժամը 7-ի կողմերն են կարի դրա համար այդպես մի տեսակ ճղած, բայց ոչինչ։ Երս եք անգամ ծափահարություն է LC նորաձևության տանը, մոդելների մեծ մասը Վրաստանից են, ինչը ակնահաճո է լինելու և շատ գեղեցիկ մեզ բարի դիտարկումներ։ Գնացինք, LC-ի ծափահարությունը, մենք ուսում ենք շոուն։ I don't know. Yes.
I don't need to try to
սրան եւ ձեզ հետ միասին շատ ոչ ողջ եմ եւ նարված։ Զրայր մեջտեղ ասեմ, որ ինձ է ընդդված այն առաքելությունը, շնորհակալություն հայտնելու առաքելությունը։ Մենք բոլորս գիտենք, թե ինչ դժվար է մեր բոլոր գործընկերների եւ ընկերների հայտնել մեր երախտի խոսքը, որը շատ հաճախ մի փոքր ավելի կանգնում է։ Բայց կփորձեմ այս դեպքում չմոռանալ ոչ մեկին եւ կխնդրեմ ձեր աջակցությունը, որպեսզի ես կարողանամ բոլորին ինձ ապարությունները եւ ջերմ ծափողություններով մի խոսքով ողջունենք մեր բոլոր ընկերներին եւ այսպես Պացինի ընկերություն, ձեր ծափողությունները։ Իմանալով եւ բարձրաձայն թիմին մոդելների տեսքը ապահովելու համար որ մեր ողջ երեկոյի ընթացքում։ Կարքին օպտիկս մասնագիտացված խանութ ծրագրերին։ Ջազվես սփյուռքի ցանցին։ Լակի դեսերտին։ Իհարկե LC-ի ստեղծագործական թիմին, որը օր ու գիշեր աշխատել է եւ այսպեսի հյուրասեր է հավաքել։ Իսկ հիմա ես գիտեմ, թե ինչքան են հոգնել մեր տղամարդիկ այս սրան գտնվող։ Հոգնել են, չէ՞, որովհետեւ ասեմ ինչի համար, որովհետեւ անդա ձեր ուղագից ասում է, խնդրում եմ էլից այս մի հագուստի ձեր ես մեկից, այս մի տաբատից կամ բան։ Հիմա հնարավորություն է ձեզ ընձեռում, որպեսզի դուք նույն բանը անեք իրենց հետ։ Այնպես որ կարող եք հանգիստ ասել, Մարիշ, ես կոստյումից եմ ուզում բան։ Դրա համար ուրեմն այստեղ ենք հրավիրում LC-ի տղամարդկանց լայն։ Don't do this.
Bravo! Bravo! Bravo!